Եվ գլխավոր դատախազը ինքը շատ պատրաստված էր եկել եւ հիմնական զեկուցողներից մեկն էլ ինքն էր, չնայած հարցեր էին առաջացել, ինչու է գլխավոր դատախազը վերևում նստած, ես մնացած եմ։ Որովհետեւ ես սենց եմ մտածել, նախ ես չգիտեմ, որ արողակարգային, հա, օրենքը ոնց է կարգավորում այդ հարցերը, եթե խնդիր կա, կարող է արողակարգից որը մեկը այդպեսի հարց դնել, բայց ես նայում եմ, որ հրավիրվածների մեջ միակ կինն է, գլխավոր դատախազը, գլխավոր դատախազը, մեր կողմից ընտրված, որը վերևում արժևոր լիներ, այո, մեր կողմից ընտրված, այսինքն քաղաքական մեծամասնության կողմից ընտրված ներկայացուցչական, այսինքն ձայները ընտրված պաշտոնյայը եւ ինքն է այս միջավայրի հիմնական վերահսկողը։ Եվ կարծում եմ դա արդարացված, գուցե կանոնաբանով արողակարգային օրենքում այդպես խնդիր կա, արժի այդ օրենքը մի հատ վերանայել, որովհետեւ այստեղ լսումների ժամանակ պետք է խանդ չառաջանա, ով է ներքևում, ով վերևում։ Վերջնաշով վերևի աթոռները շատ սահմանափակ են։ Այդպես որ լինել, եթե բոլորը բարձրանային վերև, իսկ այնտեղ ներկաների մեծ մասը անվտանգության խորհրդի մշտական անդամներ են, նրանք բոլորը պետք է վերև բարձրանան, եթե արողակարգային օրենքի պանջներով շարժվեն, այդ դեպքում կստացվեր անհամաչափություն, բայց հաշվի առնելով կնոջ գործոնը եւ գլխավոր դատախազի գործոնը, ես կայացրեցի այդպիսի որոշում, որը կարծում եմ արդարացված է։